Եկեք կրկին ուսումնասիրենք աստիճանային արտահայտությունների աշխարհը։ Փորձենք լուծել ոչ թե թվային արտահայտություններ, այլ փոփոխականներով արտահայտություններ։ Առաջինը հետևյալն է. A անգամ B, A անգամ B բարձրացրած 4 աստիճան։ Բարձրացրած 4 աստիճան։ Ինչի է սա հավասար։ Սա հավասար է A անգամ B անգամ A անգամ B անգամ A անգամ B անգամ A անգամ B, այսինքն այս արտահայտությունը 4 անգամ ինքն իրենով է պետք բազմապատկել։ Եկեք դա գրենք։ Սա էլ հավասար է։ Կարող ենք A-երը խմբավորել իրար հետ, B-ն էլ իրար հետ, այսինքն գրել A անգամ A անգամ A անգամ A և սա բազմապատկել 4 B-երի հետ, B անգամ B անգամ B անգամ B, այսպես։ Արդյունքում ունենք 4 անգամ A-եր, 4 և 4 անգամ B-երը իրենք իրենցով բազմապատկած, 4. Սա A-ի 4 աստիճանն է, այնպես չէ, իսկ սա B-ի 4 աստիճանը։ Ուրեմն, կարող ենք ասել, որ A անգամ B-ի 4 աստիճանը նույնն է, ինչ A-ի 4 աստիճան անգամ B-ի 4 աստիճան։ Այսպես, պարզ է։ Եթե ցուցիչներ նշանակենք փոփոխականով, այստեղ կարող ենք ասել, որ A անգամ B-ի C աստիճանը C աստիճանը հավասար է A-ի C աստիճան, A-ի C աստիճան անգամ B-ի C աստիճան, B-ի C աստիճան, այսպես։ Հիմա սա առաջինն էր, հիմա երկրորդը, A-ի 3 աստիճանի 2 աստիճանը, այսինքն A-ի խորանարդի քառակուսին, ինչի է հավասար։ Սա հավասար է A-ի խորանարդ անգամ A-ի խորանարդ, այնպես չէ, A խորանարդ անգամ A խորանարդ։ Սա էլ հավասար է A-ի 3 գումարած 3 աստիճան, 3 գումարած 3, ինքներդ դատեք, ունենք A անգամ A անգամ A և էլ A անգամ A անգամ A, այսինքն A-ի 3 գումարած 3 աստիճան, հավասար է A-ի 6 աստիճան, A-ի 6 աստիճան, 3-ին գումարած 3-ի փոխարեն կարող ենք ասել 2 անգամ 3, այսինքն սրանք բազմապատկել իրար, կունենայինք 3 անգամ 2, Այստեղից էլ պարզ է դառնում, որ եթե ունենք A-ի որևէ աստիճան բարձրացրած, որևէ աստիճան, կարող ենք այդ երկու ցուցիչները բազմապատկել։ Գրենք կանոնն այսպես. A-ի B աստիճանի C աստիճան հավասար է A-ի B աստիճան անգամ A-ի B աստիճան, անգամ A-ի B աստիճան և այդպես, այնքան, որքան C-ի քանակն է, հիմա մենք չգիտենք, թե C-ն քանի հատ է, C անգամ, սա հավասար է A-ի C անգամ B աստիճան, սա էլ այսպես, եկեք այս կանոնից ելնելով մի օրինակ լուծենք, արդեն թվերով, ոչ թե փոփոխականներով։ Ունենք 35-ի խորանարդ բարձրացրած 7 աստիճան։ Սա հավասար է 35-ի խորանարդ անգամ 35-ի խորանարդ և այդպես 7 անգամ։ Համաձայն կանոնի, որը քիչ առաջ վերլուծեցինք, սա հավասար է 35-ի 3 անգամ 7 աստիճան։ Հավասար է 35-ի 21 աստիճան։ Այս տեսանյութի համար այսքանը։